Ողջույն ձեզ սիրելի հայրենիներ, Քրիստոս հարյավ իմերելոց օրտնյալ է հարությունը Քրիստոսի։ Ես շատ կսիրեմ այս զատկվա ընթացքին, երբ մենք իրար հետ երբ որ իրար գողջակուրենք, այս բարերը գործածենք։ Քրիստոս հարյավ իմերելոց օրտնյալ է հարությունը Քրիստոսի։ Այսօր ապրիլ 4 2021 թվականն է եւ այսօր զատկվա առավոտն է սիրելիներ։ Բայց միան զատկվա առավոտ չէ, հաբա հարության առավոտն է։ Գիտեք, սիրելիներ, զատիկը դոնագադարություն է, բայց դոնագադարությունը իմաստուն է նար, երբ մենք Քրիստոսի հարությունը չենք տոներ։ Ուրեմն այսօր ուրախության օր է, հարության օր է, Քրիստոսի հարության մասին մի խոսենք։ Եվ այդ հարության ամենագեղեցիկ հատվածներն մեկը Բողոս Արաքյալի նամակն է, որ Կորինթացոց եկեղեցու գրեց։ Կորինթացոց եկեղեցին Կորինթոսի մեջ, որ մինչև հիմա Հունաստանի մեջ է, գիտեք Կորինթոսը, Կորինթոսի մեջ այդ եկեղեցին ամենահարուստ եկեղեցիները մեկն էր։ Եվ Բողոս Արաքյալ եւ միշտ Բողոս Արաքյալի հետ հաղորդակցության մեջ էին as քրիստոնյա խումբը, հավատացյալ խումբը։ Եվ Բողոս Արաքյալ շատ անգամ իրենց մասին խոսի եւ գսե դուք ամեն բան ունիք, հարստություն ունիք, նյութական հաջողություն ունիք, եկեղեցական հաջողություն ունիք, սակայն ձեր մեջը սերը կբացի, անոր համար օրինակի համար 10-րդ գլխում մեջ գսե դուք սիրո բագաս ունիք, Աստծո սերը ձեր մեջ պետք է լա, եթե գուզեք եկեղեցին առաջ։ Այսօր ասեներ, եթե Աստծո սերը չի գա եկեղեցու մեջ, եկեղեցին բարավ է, իմաստ չունի։ Երկրորդ Բողոս Արաքյալը գսե, եթե դուք ձեր քարոզչության մեջ ձեր յուրաքանչյուր ուսուցմունքը, եթե Աստվածաշունչի վրա հիմնված չէ, ուրեմն ձեր քարոզչությունը իզուր է, բարավ է։ Անոր համար իրենց կսորվեցնեն, գսե թե ամենակարևոր պատգամը Քրիստոսի պատգաման է, որ ան մեզի համար խաչվեցավ, սակայն խաչի վրա չի մնաց։ Իր կյանքը տվավ մեզի համար եւ քերեզման դարին զինք պատեցին եւ քերեզման դարին, սակայն քերեզմանին մեջ չմնաց, որովհետեւ քերեզմանը չգրծավ, մահը չգրծավ հաղթահարել Քրիստոսի։ Անորմալ Բոսակյան շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ հարության պատգամը կարևոր է։ Ուրեմն գարտամ սեզիշերներ, միասին, եթե ձեր աստվածաշունչներ ունիք, բացեք առաջին Կորինթացից, Բողոս Արաքյալի առաջին նամակը Կորինթացիներու Կորինթացոց եկեղեցու 15-րդ գլուխ 13-րդ համարեն սկսյալ հետևյալը գսե Աստծո խոսքը։ Ուրեմն, եթե Քրիստոս կքարոզվի, որ մերելներեն հարություն առած է, ինչպես ցեզ մեկ քանիները գսեն, թե մերելներով հարություն չկա։ Եթե մերելներով հարություն չկա, ուրեմն Քրիստոս ալ հարություն առած չէ։ Եվ եթե Քրիստոս հարություն առած չէ, ուրեմն մեր քարոզչությունը բարավ է, ու ծեր հավատն ալ բարավ է, եւ մենք ալ Աստծո սուտ վգաները գտնված կլանք, որովհետև Աստծո համար վկայություն տվին, թե ինք, այսին Աստված մերելներեն հարուց իր զավակը Տեր Հիսուս Քրիստոսը, որ իրավ չարուցանիգա, եթե մերելները հարություն չեն առած։ Քանզի եթե մերելները հարություն չեն առած, Քրիստոս ալ հարություն առած չէ, եւ եթե Քրիստոս հարություն առած չէ, ծեր հավատքը բարավ է ու դագավին ծեր մեղքերու մեջ եք, նույնպես Քրիստոսով ննչողներն ալ գործված են, եթե միան ասկյանքին համար Քրիստոսի հուսացած ենք, մենք բոլոր մարդոցմե ավելի խղճալի։ Ուրեմն սիրելիներ, այսօր գուզենք հետևյալ հարցումը պատասխանել։ Ինչու համար հարության պատգամը կարևոր է։ Ինչու համար հարությունը, Քրիստոսի հարությունը կարևոր է։ Կարևոր է, ինչպես գիտեք, նախ եւ առաջ հիշենք, որ կարևոր է, որովհետեւ աշխարհի բոլոր գրոնքները մեծակույն գրոնքները, ամբողջ աշխարհի գրոնքները, եթե սերդեք, պիտի տեսնեք, որ ոչ մեկ գրոնքի մեջ, ոչ մեկ գրոնական, ոչ մեկ մարգարե, ոչ մեկ գրոնական առաջնորդ հարություն առած չէ, բացի Քրիստոս։ Ուրեմն քրիստոնեական պատգամը, սիրելիներ, բացառիկ պատգամն է։ Ինչու? Որովհետև միան քրիստոնեությունն է, որ կխոսի եւ կքարոզե հարության մասին։ Ինչու? Որովհետև միան Քրիստոս է, որ հարություն առավ մերելները։ Գտեսնեք սիրելիներ, օրինակ, զմիջ կարծեն ինչու համար քրիստոնեությունը ընտրած է իբրև ազատորեն, ինչու համար։ Ազատ է տարբեր գրոնքներ ընտրելու
Եվ հավանաբար շատ ավելի մեծ հաջողություններու գասնից եթե ուրիշ կրոնքներու հետևից, որոնք սկացական են։ Ես կսեմ չէ։ Ինձի համար քրիստոնեությունը իսկական պատկամուն, իսկական հավատքը, իսկական քարոզչությունը քրիստոնեության մեջ է։ Ինչու, որովհետև քրիստոնեությունն է որ եւ Քրիստոս է որ հարություն արավ եւ միայն քրիստոնեությունն է որ հարության պատկամ ունի։ Ուրեմն ինչու համար կարևոր է աս քրիստոնեական պատկամ, հարության պատկամը, Աստվածաշունչը մեզի Բոսարակյալի միջոցով եւ իր թուղթերում միջոցով, հատկապես երբ կգրե այս Կորինթացվոց եկեղեցին, որ իրենց մեջ անհավատություն մգար, որովհետեւ գսե ինչպես կսեք, թե դուք մերելներու հարություն չի գա։ Մերելներու հարություն Քրիստոսով գա, որովհետև ննչեցյալները Քրիստոսով հարություն միդարնեն։ Ինչպես առաջին հարություն առնողը, բդուղներուն առաջին հարության բդուղը Քրիստոս ինքն։ Ինք հարություն արավ եւ անոնք որ իրեն կհավատան, չպիտի մեռնին, հապա հավիտենական բիդարնեն։ Կտեսնեք սիրեներ, ուրեմն ինչու համար կարևոր է հարության պատկամը շեշտել։ Ինչու համար կարևոր է հարության պատկամը ընդունել եւ քարոզել, որովհետեւ գսե առաքյալը, եթե Քրիստոս հարություն առաջլար, եթե քրիստոնեական պատկամի մեջ, եթե հարության պատկամը գոյություն չունենա, մենք մեր ամբողջ մեր քարոզչությունը իզուր է։ Բամը երևակայեցեք 2000 տարի է ի վեր կքարոզվի եւ շատ լավ քարոզիչներ եւ շատ լավ սուրբեր մենք ունեցած ենք, սուրբ հայրեր ունեցած ենք, լուսավորիչենը սկսյալ, մինչև այսօր։ Այս բոլոր 2000 տարվա քարոզչությունը Բոսարակյալ գսե բարավ է, իզուր է։ Այն օրը բահմա հետադարձ ագնարկ ինչպես կսեն դվի աս մեր քարոզչության։ Գիտեք, մեկ տարի եղավ արդեն, որ մենք այս COVID-ի պատճառով, այս համաճարակի պատճառով մենք մեր եկեղեցու թռները փակեցինք եւ սկսանք իրար հետ հաղորդակցել այս YouTube-ի միջոցով, YouTube-ի եւ կոմպյուտերի ասենք միջոցով։ Եվ բամ երբ որ քարոզներս կնայեն, դեսա որ քրեթե 50 պատկամ այս COVID-ի ժամանակ, այս մեկ տարվա ընթացքին ցեզ հետ բաժնեկցած ենք։ Բարք ուտանք Աստծո, սիրեներ, պատկամը փերը կարևոր չէ, պատկամն է կարևորը։ Այնպես որ բարք ուտանք, որ մենք կրցանք քրեթե 50 պատկամներ ցեզի հետ հաղորդակցել։ Եվ եթե արիթ ունենաք, լավ գլավոր վերականգնեք, որովհետև երբեմն երբ որ վերականգնես, ետ կվերադառնաս, գտնաս նոր բաներ տեսնել, նոր բաներ։ Ուրեմն բամը մտածեցի, որ եթե Քրիստոսի հարության պատկամը չլա, եթե Քրիստոս հարություն արած չլա, եւ մենք պատկամ չունենք, կնշանակե մեր ամբողջ այս 50 պատկամներն ալ եւ հազարավոր պատկամներն ալ, որ լսած ենք տարիներու ընթացքին, մեր ավետարանիչներուն կողմեն եւ քարոզիչներուն բոլորն ալսե Բոսարակյալ իզուր են, բարավ են, իմաստ չունի, իզուր են այսինքն։ Գնանք երևակայասիրերներ, ամբողջ այդ քարոզչությունը, եթե հարության պատկամը չլա իզուր է։ Երկրորդ Բոսարակյալ գսե, եթե հարության պատկամը չլա, եթե հարության պատկամը իրողություն չէ, իրականություն չէ, չլա, այսինքն եթե մենք քրիստոնյաներս հարության պատկամ չունենանք, նշանակում մեր հավատն ալ իզուր է գսե։ Ինչպես մեր քարոզչությունը բարավ է, իզուր է, մեր հավատն ալ իզուր է։ Այսինքն եթե մարդիկ մեզի այսօր հարցնեն, ինչի գավադաս, մենք պիտի ասենք 2000 տարի առաջ Հիսուս անունով մարդ մի եկավ եւ իր կյանքը տվավ եւ լավ բարիքներ արավ եւ մահացավ։ Եւ աշխարհի բոլոր գրողները այդպես կխոսեն։ Եկավ, քարոզեց, լավ բաներ խոսեցավ եւ մինչեւ այսօր եթե անոնց քրագանությունը եւ անոնց ուսուցմունքը եթե մենք կարդանք, մեր մեջ ներքին խաղաղություն ունենանք։ Հավանաբար մեր պատկամ այսպես ինչ ասեմ, բացասական պատկամը պիտի ելնի։ Հիսուս անունով մեկ ունենք, եկավ մեռավ եւ վերջ։ Բայց սիրելիներ, մենք այսօր հավատք ունենք Տեր Հիսուս Քրիստոսի վրա, որ Աստծո որդի էր եւ Աստված էր, գադարյալ մարդ եւ գադարյալ Աստված էր, եւ ոչ թե միայն ինքը մեր մեղքերուն համար իր արյունը թափեց, արյուն փրկչական եղավ, անիկա նաեւ եղավ մարմին դերունական։ Մարմին դերունականը ովևէ մեկս չեն կրնալ մարմին դերունական ունենալ, որովհետեւ ովևէ մեկս եթե մահանանք ջրերներ ինքնաբերաբար հարություն չեն կրնալ,
Երբ որ մահանանք, չենք արթնալ, բացի եթե Քրիստոս հրաման չի տա։ Եվ ինքը հրաման բիտա, որ բոլոր անոնք, որ Քրիստոսով գնչեն, հարություն իդանեն։ Մեկը հարություն չի արած մինչև հիմա։ Եթե դուք լսած եք, որ մեկը մահացած է եւ հետո հարություն արած է, ես կուզեմ անոր հասցեն եւ գիտնալ թե ով է։ Եվ կուզեմ երթալ ծանոթանալ։ Բայց Հիսուսերը 2000 տարի է ովևէ մեկը հարություն չի արած իրեն։ Այո, գրնալալ որ մի քանի վարյան իր սիրտը գեցած է, ետ եկած է, անի հարություն առնել չէ։ Անիկա գնշան է սիրտը կփապախեր եւ բահմը գեցա, բայց մի քանի երկվարյան մեջ գրծան ետ քեզի շոկով արտնցել։ Անիկա հարություն չէ։ Իսկական հարությունը գիտեք ինչ է, որ մեկը մահանա եւ 3 օր քերեզմանի մեջ մնալեն ետ հարություն առնե եւ ամբողջ աշխարհին տեսնե։ Այն է հարությունը, Քրիստոսի հարությունը հարություն։ Անոր համար սա արաքյալը մեր քարոզչությունը պատկամ չունի, բարապ է։ Բոլոր պատկամները որ լսած եք, այրեցեք, տապեցեք, իմաստ չունի։ Հավատք, մեր հավատքը, ինչի կհավատանք։ Եթե քեզ հարցեն ինչի կհավատանք, այսօր փողոցեն եթե մարդ անց երտաս հարցնես ինչի կհավատաս, ինքս չեմ գիտեր, եթե գսես Աստծո կհավատաս, քեզի գսե չեմ գիտեր, I guess։ Կարծեմ լսած եմ, որ Աստված մգա, չեմ գիտեր, բայց չեմ գիտեր ուր է, ինչպես է։ Ուր է։ Ինձ 12 տարեկան փոքրիկ անգամ ինձ հարցուց երդասարտուի գիրատնորյայի մեջ։ Բադվելի սավաս բոլոր բատկերները Հիսուսի ամեն դերական, բայց ինք ուր է ինքը։ Ինչպես կրնամ ջանցնել։ Եվ անշուշտ շատ փոքրիկին բացատրեցի, թե ինք այսօր Գաբրի, նա Գաբրի, եւ մեր սրտերում մեջ Գաբրի։ Եվ այդ փոքրիկ իր սրտի մեջ Տեր Հիսուս Քրիստոսը ընդունեց, որպես հասկանա։ Մեր հավատքը իզուր է, եթե հարության պատկամ չունի։ Երրորդ Արաքյալը գսե ոչ թե միան մեր հավատքը իզուր է, հավա մեր քարոզ եւ քարոզչությունը, հավա նաեւ մեր վկայությունը։ Մենք վկայություն չունենք մարդոց տալու։ Գիտեք սիրեներ, ամենազորավոր վկայությունը ինչ է։ Որթուն ոչ թե եկեղեցի մասին խոսիս, որ մենք շատ լավ եկեղեցի ունենք, շատ լավ քարոզիչ ունենք եւ այլն, չէ։ Լավագույն վկայությունը որ կրնաս տալ, այն է որ ես մեղավոր մնեի։ Տեր Հիսուս Քրիստոս իմ սրտիս մեջ եկավ եւ ես հարուցյալ Քրիստոսի գավատամ։ Խաչյալ եւ հարուցյալ։ Անիկա խաչին վրա չի մնաց, անի քրեզմանի մեջ չի մնաց, հավա ես գավատամ մեգումը, որ անիկա հարություն արա։ Եվ ես կուզես հարուցյալ Քրիստոսի հավատամ։ Կուզես անոր այդ բաժին ունենալ։ Եթե անորոշության մեջ ես, թե Աստված ուր է, ինչ է, պատկերներում մեջ մրան կտեսնես, այդ պատկերները երևակայություն են, որև Հիսուսի իսկական դեմքը մեկը չգիտես։ Միան անոնք որ տեսած են, անոնք գիտեն։ Բայց երանի թե մեկը Դավինչի նման մեկը Հիսուսի դեմքը իրական տեսնես, բայց Դավինչին չտեսած Հիսուսը։ Առաջին թարու հավանաբար դերմը նկարիչը հավանաբար նկարած է Հիսուսը, բայց չեն գիտեր ուր է ադիգա։ Բայց կարևոր չէ, որ պատմությունը կփաստե, որ Հիսուս անունով եկավ, խաչվեցավ եւ երրորդ օրը հարություն արավ եւ մարդիկ զինք տեսան։ Ավելի քան գսե Աստծո խոսքը 500 հոգի զինք տեսան, Հիսուս տեսան իր հարութենին։ Նախ Մարիամ, Արաքյալները, Վերնադան մեջ Թոմասը, որ Հիսուսին ասավ, ինչեւ որ չի տեսնեմ չեմ հավատար, եւ գսե Էմաոսի ճամփորդները եւ ավելի քան 500 հոգի Հիսուսը տեսան, Հիսուսի հարության։ Ուրեմն այս բոլորը արձանագրված է Աստվածաշունչի մեջ։ Բայց մենք վկայություն չունենք, գսե Արաքյալը, եթե մենք հարության պատկամ չունենք տալու մարդոց։ Չորրորդ, եթե մենք հարության պատկամ չունենք կամ եթե Քրիստոս հարություն առած չէ, այն ժամանակ մենք մեր մեղքերում մեջ գսե մեռած ենք։ Գիտեք սերն անոր համար Հիսուսի մահը միան կարևոր չէ, միան առանցին կարևոր չէ։ Հիսուսի մահը չի փավեր։ Հիսուս մեռավ իր արյունը տապեց։ Ուրեմն իր արյունով մենք փրկվեցանք։ Բայց եթե միան մահանար սիրելիներ, մենք մեր մեղքերում մեջ մենք կմահանայինք, մենք ալ մեր մեղքերում մեջ։ Բայց ինք մեր մեղքերը արավ իր վրա։ Մահացավ իր արյունը տապեց, բայց հետո հարություն արավ։ Կնշանակե որ այդ մեղքերը որ արավ հաղթահարեց եւ մեզի
հարության կյանքը տվավ եւ հարության պատկամով այլևս մենք մերած չենք մեր մեղքերում մեջ, մեր մեղքերեն հարություն արած ենք, թավված ենք, ներված ենք։ Եվ 5-րդ կսե Բոսարակյալ եթե հարության պատկամը չլա, եթե Քրիստոս հարություն արած չլա, եթե հարության պատկամը գոյություն չունենար, նշանակի բոլոր անոնք որոնք կմեռնին, հողին կհանձնվին, հոն կվերջան։ Բայց Հիսուս ալ եւ Աստծո խոստան մեզի կսե, որ ինք, եթե մենք կհավատանք իրեն, թեև մեռնինք, պիտի ապրենք։ Հիսուս անիգասավ եւ Ղազարոսի քերեզմային արչեւներ եւ 4 օրվա մերելը Ղազարոսը հարություն արավ, ինչու որև Հիսուս հրամայեց։ Վանիգա պատկեր մներ, որ Հիսուս ցույց տվավ, որնացեք ինչպես որ աս մերել հարություն արավ, ես ալ պիտի առնեմ։ Ես ալ հարություն պիտի առնեմ, որտեւ ես մահվան վրա իշխանություն ունի, մեղքին վրա իշխանություն ունի։ Ուրեմն գիտեք սիրենը, եթե մեգումը պիտի մխիթարեք եւ մենք սիրելի մը գործընթաց, ամենամեծ մխիթարությունը գիտեք ինչ է, որ ադան հանդիսենք, որ սիրելիդ պիտի ետ չի կա, բայց օրմը մենք հավատացյալներս պիտի երթանք մեր եւ սիրելիները պիտի տեսնենք։ Գիտեք սիրելիներ, ես անշուշտ օրմը պիտի մահանանք, բոլորս ալ եսա պիտի մահանամ, եւ սակայն ինձի համար մահը բարդություն չէ, եւ երբ որ Աստված իսկան չէ, գիտեմ որ սիրելիներ, օրմը հավիտենականության մեջ պիտի երթամ, իմ ծնողքս պիտի տեսնեմ, հայրս, մայրս պիտի տեսնեմ, բոլոր սիրելիներս պիտի տեսնեմ, բայց ամենին կարևոր առաքյալները պիտի տեսնեմ, եւ պիտի երթամ եւ անոնց հետ ողջախորվիմ եւ պիտի խոսիմ եւ իմ հարցումներս պիտի հարցնեմ, որովհետեւ իրենք չի պիտի վերադառնան, բայց մենք պիտի օրմը երթանք եւ հավիտենականության մեջ իրենք տեսնենք։ Ուրեմն, քանի որ հարության պատկամը գոյություն ունի, որ Քրիստոս առաջին բդուղը, հարության բդուղը Քրիստոս է, իր հետ, իր մեր հետ մենք հավատացյալներս, եթե իրեն հավատանք, մենք հարություն պիտի առնենք։ Անոր Հիսուս ասավ, ես եմ հարությունը եւ կյանքը, ան որ ինձի կհավատա, թեև մեռնի, պիտի ապրի։ Ինչը ասել է, թեև մեռնի, պիտի ապրի։ Այո, թեև մեռնի, այսինքն ասում արմինը կմեռնի, սիրտ օրմը կգենա եւ չես կրնար թուն որոշ տարիքի ավելի ապրի, օրմը պիտի մահանանք բոլորս։ Սակայն այս մարմինը, այս հողի մարմինը, հողին պիտի վերադառնա, հողեն եկավ, եթե հողին պիտի վերադառնա, հողեղեն մարմինները, Աստված մեզ հողեն շինեց, չէ՞, եթե պիտի վերադառնա։ Սակայն անոր մեջ Աստված իր բատկերը դրավ։ Իր բատկերը ինչ է, մեր հոգին է։ Գենթանիները սերներ չունին հոգի։ Գենթանիները հոգի չունին։ Կմահանան, իրենք հավիտենականություն չունին գենթանիները։ Գենթանիները ստեղծված են, որ մենք սիրենք, որ վայելենք, մեզի համար ստեղծված են։ Ոչ թե ճաշտենք, ապա սիրենք եւ վայելենք եւ կուրկուրանք։ Սակայն անոնք Աստծո իմեջը, այսինքն Աստծո բատկերը անոնց մեջ չկա, անոնք հոգի չունին։ Մենք միան հոգի ունենք, մենք հավիտենական կյանք ունենք։ Անորոման դու շունի չես կրետած, ապաշխարե, գիտես, երկինք պիտի երթաս, շունին չես կնանակ պամասել։ Որև անիկա գենթանի է։ Բայց մենք հոգի Աստված դրած է մեր մեջ, որ մեր հոգին պիտի ապրի, հավիտենապես պիտի ապրի։ Եթե հարության հավատանք, Քրիստոսի հետ մենք հավիտենականության մեջ պիտի ապրենք։ Սիրելիներ, աստվածաբանական ջեմարանի մեջ խնդրվեցավ մեզ որ հարության պատկամը գրենք, օրինակը տանք, եւ ես ալ գիտեք մի սիրելիներ ինձ համար կարեւոր է որ գիտնան թե հայ ազգը ով է, ուզեցի օրինակ մտալ կյանքին, իրական կյանքի առնված օրինակ։ Եվ երբ որ ինձ մեր խնդրվեցավ եւ աշակերտներն որ հարության պատկամը գրենք, ամեն մարդ իր ասկագանի մասին եւ այլն իր սիրելի մասին գրեց, որ գործընծուցած է եւ կհավատա որ օրը պիտի տեսնվի։ Սակայն ինձի համար ավելի ուզեցի ավելի պատկամը նշանակալից պատկամը գրել եւ տալ։ Եվ ես որոշեցի որ իմ հորաքրոջս ամուսնուին մասին գրեմ, որ ինքը ворդ մներ եւ անունը Միքայել Նարինյան է։ Միքայել Նարինյանը ինքը ворդ մեծա, որովհետեւ իր ծնողքը 1915-ին աչարտի ժամանակ իր ծնողքը իրենց տուներեն զինք եւ իր ծնողքը իրենց տուներեն հանեցին։ Ինք հազիվ 6 կամ 7 տարեկան էր Միքայելը, փոքրիկ Միքայելը, եւ իր հուշերը, այդ անաբադի հուշերը Սուրյո անաբադի մեջ, Դեզորի անաբադի իր հուշերը արձանագրեց
եւ ես 80-ական թվականներում հանդիպեցա Կալիֆոռնիա մեջ իրեն Միքայել Նարինյանին եւ ագանադես եղա այդ իր արցանակություններուն որած էր եւ իր հիշադակները քրած էր ինչ որ 6 կամ 7 տարեկան բադանիմը ինչ որ փոքրիկ մը գրնա հիշել եւ գսե բամուճան մեջ գսե ես գսե գիշեմ իմ ծնողքս ինձ իսին որ Եդև մինա իր Քալեև կնա եւ գրշածի չափ Քալե մի գենար Քալեև կնա անաբադի մեջ ինքսինքդ ազատ է եւ ուղությունը թեպի առաջ թողլա Եդև մինա էր որը Եդև նայիս պիտի ցավ դարաբանք պիտի դեսնես եւ կդեսնես եւ ես կսե սակայն բահմը գսե Եդև նայեցա եւ զարմացա չհասկացա թե ինչու համար իմ ծնողները զիս ցկեցին ինչու համար ասին որ կնա հետո անդրադարձավ որ գսե անու արդեն ուժատապ եղած էին եւ պիտի մահանային այլևս ուրեմն իրենք ուզեցին որ ես երթամ եւ ես քալեցի գսե քալեցի այդ դերզոն անաբադի մեջ ձեծվելով քալեցի եւ դեսա հայրավոր այդ բոլոր մեր հայրենիները գսե ինգան եւ դեռ մասա որ գսե ես ուժատապ եղա եւ ինքս կդա մերելներու գույդի մեջ սակայն գսե իմ ծնողքս ինձի սրեսություն չսած խաչ մդվին ինվիսիս վրա եւ ես կսե այդ խաչը բռնելով այդ մերելներու գույդին դա ես ալխորեցա որ պիտի մահանամ եւ սակայն գսե իմ մեջս ուժ մի եկավ եւ հիշեցի այդ բապմությունները որ իմ ծնողքս ինձ կպատմե որ Հիսուս հարություն արավ եւ մենք հարության զորություն ունենք եւ ես ատբզիկ տարեկից գսե այդ բապմություն չեմ ունար Հիսուս խաչի վրա մերավ հետո հարություն արավ խաչս բռնեցի սա եւ սկսա կնանալ որով ես ալուժատապ եղա դանգսե երբեք չի դատրեցա help օգնություն ասելու երբեք չի դատրեցա ամեն վարյան օգնություն ասի եւ այդ ասած ժամանակ սկսե մերելներու այդ գույդին դակ ես ալխորեցա որ ես ալբիդի մահանամ եւ սկսա լալ սակայն ցերկս խաչին սկսա աղոթել անաղոթները որ ինձ ծնողքս սորվեցուցած էին փոքրիկն Միքայելը 6 կամ 7 տարեկան հայը քաչ հայը դեսե աղոթեցի եւ խնդրեցի որով դեր այդ հարուցյալ Քրիստոսը ինձյալ թող բահե բահբանեկանի հիմա գմերնիմ բամ երևակայեցեք 7 տարեկան փոքրիկը այդ մերելներու գույդի մեջ այդ ահուր ցավի մեջ անոթի ու ծարավ իր վերջին շունչը գարնե սակայն ցերկս երկարեցի գսե եւ օգնություն ասի ի վերջո գբապմե թե ինչպես ուղդի վրա արաբներ եկան եւ գսե զիս ազատեցին եւ Մուսուլ Բաղդադի հյուսիսը դարի Մուսուլ դարին եւ զիս գսե որպի վես մեծուցին հետո զիս Լիբանան որփանոց ըրգեցին Չեներ այս բոլորը բատմական իրականություն է չեն կնար այսպիսի բատմությունը չեն կրնար ստեղծել որովհետև իսկական անձը ես տեսա Միքայելը մեծավ եւ մինչեւ 95 տարեկան ապրեցավ եւ այդ 90-ական այդ իր դարիքի մեջը իր նոթերը իր հուշերը արցանակրեց եւ զայն գոչեց անաբադի հերոսը Սիրեներ Քրիստոս մերելներեն հարություն արավ եւ այսպեսի մենք հակին բամություններ ունենք հայորդիներ որոնք survivor գսեն անոնք որոնք աչարթեն եւ անաբադեն ազատեցան եւ մեկ մասը Հալեբ եւ մեկ մասը Իրաք գացին Բաղդադ գացին եւ ապրեցան վերաբրողները ապրեցան եւ ես կհավատամ որ սիրեներ այդ վերաբրողները ապրեցան որտեւ անոնց մեջ Քրիստոսի հարության ոգին գար եւ ինչպես Միքայել Նարինյանը իմ հորաքրոջս ամուսինը ինչպես որ ինք ապրեցավ եւ զավակներ եւ թորնիկներ ունեցավ ապրեցավ որով իր մեջ հարության հավատք ուներ ես փառքուդամ Աստծո Միքայել Նարինյանին համար փառքուդամ Աստծո մեր նախայրուն համար վերաբրողներուն համար որոնք հավատքով անաբադի մեջ քալեցին եւ ապրեցան վասն Հիսուսի վասն հայության վասն հավատքի եւ այսօր անոնց հիշադակը մեր մեջ գաբրի Քրիստոս հարյավի մերելոց օրտնյալ է հարությունը Քրիստոսի եկեք այս բատկամը աշխարհին դարածենք առաջին քրիստոնյա ասկնենք սիրելիներ եւ մենք բատկամ ունենք այսօր որ մենք
Քրիստոսի զավակներն ենք, մենք Քրիստոսի ժառանգագիցներն ենք, եւ մենք կհավատանք խաչյալ եւ հարուցյալ Քրիստոսի, որ մեզ մինչև հիմա բահած է եւ ասկ հայոց հարյավ իմերելոց։ Սիրելիներ, փառք տանք Աստծո, որ անգամ եւս ձեզ հետ աս հարության պատգամը բաժնեկցեցանք։ Հիմա չի բաժնված կուզենք այն աղոթքը աղոթել, սակայն այդ վերջին աղոթքը չաղոթած, այդ օրդունչյան աղոթքը չստացած, կուզենք անգամ եւս մոմը վարել եւ աղոթքով փակել։ Եվ այս մոմը վարած ժամանակ այս մոմը հարության մոմն է։ Սիրելիներ, կվարենք ոչ թե խաչյալ միան, հապա հարուցյալ Քրիստոսի մոմ լույսը, որև ինքը ասավ ես եմ հարությունը եւ կյանքը, ես եմ աշխարհի լույսը։ Եվ եկեք սիրելիներ աղոթենք բոլոր անոնց համար, որոնք հարազատ գործընթացած են եւ որոնք ֆիզիկապես բժշկության համար խնդրած են, որ աղոթենք։ Եկեք անոնց համար աղոթենք այսօր։ Մեր սիրելի եւ աշտելի Հայրը, սրտանց բարգ ունենք քեզի, որ դու հարուցյալ Աստված ես եւ հարությունով, հարության պատգամով աշխարհին հույսներ շնչեցիր, հատկապես մեր ազգին։ Եթե մեկը գա, որ հարության պատգամը կհասկանա, այն ալ մեր ազգն է, որովհետեւ մենք, ով դեր հագարակ թշնամիին եւ թշնամիներուն, մինչեւ այսօր, որ կպայքարին մեր թեմ եւ կուզեն ոչնչացնել, թուն չես արդոներ, որովհետեւ մենք հարության կհավատանք եւ թուն ով դեր մեր ազգը պահեցիր ասկետ նաբիր բայց հիմա գաղութենք բոլորնոց համար, որոնք հարազատ սիրելի գործունեած են, որ թուն այսօր անգամ եւս իրենք մխիթարես, որովհետեւ սիր Երանի անոնց, որ մխիթարության պետք ունին, պիտի մխիթարեն, եթե սքավոր են, պիտի մխիթարվին։ Հարուցյալ Քրիստոս այսօր կրնա մխիթարել եւ գաղութենք անոնց համար։ Գաղութենք նաեւ, որ հարուցյալ Քրիստոսը իր բժշկական թևերը երկարե բոլոր անոնց, որոնք խնդրեցին, որ իրենց համար աղոթեն, որ ֆիզիկապես բժշկվին, որ բժիշկներով բժիշկը թունես ով դեր։ Եվ հատկապես գաղութենք անգամ եւս մեր հայ ժողովրդին համար, հայրենիքի համար, Արցախի համար եւ բոլոր այդ հայրենիներուն համար, որոնք տակավին իրենց հավատքը ամրապնդված չէ քո վրա, որովհետեւ անորոշության մեջ են, որովհետեւ չեն հասկանար իմաստություն որ Սուրբ Հոգի միջոցով կարենան անոնք հասկանալ եւ այս պատգամը լսելով Դեր Հիսուս Քրիստոսը, հարուցյալ Քրիստոսը իրենց կյանքի մեջ ընդունին։ Այս բոլոր գաղութենք անուն Հոր եւ Որդու եւ Հոգու Սրբո։ Ամեն։ Սիրելիներ, մինչև մեր հաջորդ հանդիպումը մյուս կիրակի գաղութենք, որ Աստված ցեզի առողջ շաբաթ մտա եւ գաղութենք, որ Աստված ցեզի խաղաղ շաբաթ մտա եւ գաղութենք այն աղոթքը, որ առաքյալը սորվեցուց։ Ու հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, որ Աստծո սերը եւ Սուրբ Հոգին քաղցր հաղորդությունը եւ հարուցյալ փրկիչը ցեզի հետ լա։ Ամեն։